Մյուս հարցը։ Էժան դեղորայք ունենալու համար համակարգային, այդ թվում առողջապահական հիմնարար փոփոխություններ են պետք։ Այդ մասով ինչ քայլեր եք նախատեսում ձեռնարկել։ Դեղերի ընդհանուր առողջապահական ռեֆորմը առանձին մենք տեսնում ենք, որ ապահովագրությունը պետք է շարունակվի, ապահովագրությունը պետք է լավարկվի։ Ինչու է ապահովագրությունը կարևոր Հայաստանի համար, որովհետև գյուղերում, համայնքներում մարդիկ տարիներով չեն գնում բժշկի, նրա համար, որ չեն կանխատեսում, չգիտեն, թե ինչ ծախսի տակ են ընկնելու։ Ապահովագրությունը լուծում է այդ հարցը, մարդը չի մտածում, որ ծախս է լինելու իր համար, իսկ դուք գիտեք, մեր ազգին հատուկ չէ հիվանդանոց գնալ, մանավանդ տղամարդկանց։ Ու դա բերում է նրան, որ տղամարդկանց մահացության տարիքը ավելի ցածր է, շատ ավելի, քան կանանց։ Մենք պետք է ապահովագրության հարցը լուծենք, որ ֆինանսական առողջապահության ապահովագրության հարցը ավելի լայնացնենք, վերջնականապես բերենք նրան, որ երկրում լինի լավ աշխատող ապահովագրական համակարգ, էֆեկտիվ աշխատող բժիշկների իրավունքները չոտնահարող ապահովագրական համակարգ, որը կկարողանա հնարավորություն կտա նաև մեր հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն ապահովել անվճար ապահովագրության։ Դա այն ծրագրերից է, որը մենք ոչ միայն կշարունակենք, այլ նաև կլավարկենք։ Մյուս հարցը դեղերի շուկայի հարցն է։ Այո, այստեղ կա ազատականացման խնդիր, այստեղ կա ավելի պրոակտիվ պետության մասնակցության խնդիր, որը մենք տեսնում ենք, որ պետք է պետությունը անի, եւ այդ պրոակտիվությանը հասնենք նրանով, որ պետությունը մասնակցի երկրի համար էժան պայմանագրեր բերի դեղերի գնման։ Ինչու է Վրաստանը մեզանից 20, 30, 50 կիլոմետր հեռու Վրաստանը ավելի էժան, որովհետև այնտեղ պետությունը ակտիվ քաղաքականություն է վարել, այնտեղ 3 հարց է կարողացել լուծել։ Նախ տեղական որոշ արտադրանք ունեն, չնայած ոչ շատ, ես վստահ եմ Հայաստան ավելի շատ կլինի։ Երկրորդ, կարողացել են ուղենշված գին դնել, որ դրանից ավել իրավունք չունենան վաճառեն մասսայական այն դեղերը, որ շատ կարևոր են, քրոնիկ դեղերը։ Եվ նաև երկրում ազատականացրել են դեղերի գրանցումը։ Մյուս հարցերի հետ կապված մեջքի մկանային ատրոֆիա հիվանդության դեղորայքը, ինչպես բոլոր երկրներում կլինի պետպատվերով հարց։ Եթե անգամ լինի 20% էժան լինի, միևնույն է, եթե անգամ լինի 20% էժան լինի, միևնույն է, դա շատ թանկ է, պարզ աշխատող եւ ապրող մարդկանց համար։ Հարց. Հասկացա, հիմնականում հայրենակիցը ոնց հասկացա, քրոնիկ որոշ հիվանդությունների մասին է ասում։ Եթե ապահովագրությունը կա, էլ իմաստ չկա դեղի գնի հետ կապված, էլ չի վճարում քաղաքացին, այլ վճարում է հիմնականում պետությունը։ Այդ իսկ պատճառով խնդիր չկա, խնդիր չեք ունենա դուք ձեր համար, բայց որոշ հիվանդություններ կան, օրինակ օնկոհիվանդությունների ուղղությամբ լուծում դեռ չունենք։ Ցավոք չկա լուծում օնկոհիվանդությունների հետ կապված, որի վրա պետք է աշխատենք։ Ինչու՞, որովհետև գիտեք, որ բյուջեները շատ են եւ առողջապահական բյուջեների կառավարելիության հարց է առաջանալու։ Իմ կարծիքով առաջի քայլերը մենք պետք է կարողանանք մյուս բոլոր հիվանդությունների հարցը լուծենք, երբ որ գա այնպիսի գեր, թանկ, բուժում պահանջող հիվանդությունների հարցը, պետությունը հնարավոր է ունենա մասնակցություն, մասնակի մասնակցություն, որպեսզի գինը էժան լինի, ազատականացնի շուկան, բայց ամբողջական ապահովագրությունը կարճաժամկետ, ճիշտը որ ասեմ, մենք չենք տեսնում ինչի համար, որովհետև դա կխանգարի մյուս ապահովագրության համար։ Բայց բոլոր մյուս հիվանդությունների ուղղությամբ մենք ունենալու ենք, բոլոր հիմնական հիվանդությունների ուղղությամբ մենք ունենալու ենք, շարունակելու ենք ապահովագրության ծրագիրը։